Շնորհակալություն։ Անկեղծ ասած, ես շատ ավելի լայն սպեկտրում եմ այս հարցը դիտարկում։ Խոսքը չպետք է վերաբերեր միայն կոնկրետ զինծառայողներին, ավելին դա պետք է վերաբերեր զինծառայողների ընտանիքի անդամներին, որովհետև երբ որ մենք խոսում ենք զինծառայության գրավչության մասին, կամ երբ որ մենք խոսում ենք զինծառայողի ֆիզիկական ծանրաբեռնվածության մասին, որը նաև թույլ չի տալիս շատ ժամանակ անցկացնել այդ հետազոտությունների, նաև հերթերի վրա, ապա այս տեսանկյունից բնական է, որ զինծառայողների համար նաև լրացուցիչ ծանրաբեռնվածություն առաջացնում է նաև ընտանիքի անդամների բժշկական ապահովման և սպասարկման հարցը։ Ես անկեղծ ասած չէի կարծում, որ քննարկումը այսպիսի հունով կընթանար, կա որոշակի առաջնահերթություններ, դա առաջինը հատկապես մեր նման երկրների համար դա զինվորական մասնագիտությունն է, եթե նույնիսկ կան որոշակի նորմեր, հրամաններ և կարգավորվող այլ փաստաթղթեր, ապա եթե անհրաժեշտություն կա զինծառայողի կարևորությունը ընդգծելու, գրավչությունը մասնագիտական բարձրացնելու և առհասարակ զինծառայողին և նրա ընտանիքի անդամներին պատշաճ բժշկական ապահովում ժամանակին ապահովելու համար, ապա այդ բոլոր այդ փաստաթղթերը պետք է ուղղակի փոփոխության ենթարկվի։ Հիմա, երբ որ ասում ենք չկա, ես միակ չեմ քննարկում այս հարցը, օրինակ այնպիսի հետազոտությունների տեսանկյունից, որոնք օրինակ հերթ է ծավալվում, ասենք 10-15 օր։ Նույնիսկ խնդիրը իմ համար զինվորական մասնագիտության գրավչության առումով կոնկրետ մեկ օրվա ընթացքում որևէ զինծառայողի 1-2-3 ժամ հերթ կանգնելու հարցն է։ Ես ինքս ականատես եմ եղել զինծառայողը, թե ինչպես է զինծառայողը իմ հետ միասին 2.5 ժամ հերթ կանգնում, որ հնարավորություն ստանա իր երեխան սպասարկվի։ Թող չնեղանան մեր տարբեր ոլորտներ ներկայացնող քաղաքացիները, բայց իրականում զինծառայողի նկատմամբ նաև հարգանքը, որը նաև մեր առաջնային խնդիրներից է, այդ նրա նկատմամբ հարգանքի բարձրացումը, դերի բարձրացումը մեր հասարակության մեջ, նաև պետք է ձևավորի այսպիսի հարցերում։ Այո, եթե չկա խիստ այնպիսի հրատապություն, ինչպես տեղ արդեն նշվեց, Վահան Գաբրիելյանը նշեց, Թաքուի Թոմասյանը խոսքում նշվեց, այո, զինծառայողը և ոչ միայն իր բժշկական ապահովման շրջանակներում, այլ նաև իր ընտանիքի անդամների սպասարկումը իրականացնելու համար չպետք է 2-3 ժամ մեր հետ նախարար կլինի, պատգամավոր կլինի, ցանկացած ոլորտ ներկայացնող մարդ կլինի, 2-3 ժամ չպետք է հերթ կանգնի։ Ու կրկնեմ, խոսքը վերաբերում է ոչ միայն կոնկրետ զինծառայողին, ես ավելի ընդգրկված եմ սա համարում, սա պետք է վերաբերի նաև զինծառայողի ընտանիքի անդամներին։ Եվ իրականության մեջ միգուցե որոշակի կարգավորումներ արվել է այս հարցը որևէ ձևով կարգավորելու մասով, բայց ակնհայտ է, որ այսօր էլ կան դեպքեր, այսօր էլ գրանցում են մեր իրականության մեջ դեպքեր, երբ զինծառայողները տարբեր իրավիճակներում, ինչպես մնացած քաղաքացիները, նույն հերթերում են։ Ես մի օրինակ եմ կարճ ուզում բերել, քանի որ սամանային զորամասերում մարտական հերթապահություն իրականացնող սպաների մասին է խոսվեց, կամ զինծառայողների մասին առհասարակ, այդ սպաները անսվա կեսը տունը չեն, որովհետև մարտական հերթապահությանը, դրա մի մասը վերակարգում են, այսինքն իրենց մշտական տեղակայման վայրերում են, հնարավորություն տան լինելու և տան հետ, ընտանիքի հետ առնչվող հարցերին որևէ ձևով օգտակար լինելու կամ մասնակից լինելու առումով, նույնիսկ այդ մասով ֆիզիկական առումով է բավականին քիչ։ Եվ ես կարծում եմ, որ նաև հանձնաժողովի խնդիրը պետք է դառնա։ Առավելագույնս բերենք այդ հարցերը, որքան հնարավոր է ծանրաբեռնվածությունը իջեցնենք, և նմանատիպ հարցերին փորձենք նույնիսկ եթե կա որևէ փոփոխություն անելու, այլ փոփոխություն անելու անհրաժեշտություն տարբեր հրամաններ, նույնիսկ այդ հրամանների փոփոխության ձևով կարգավորենք։ Շնորհակալություն։